Մեր սահմանադրության 83-րդ հոդվածի համաձայն կառավարության կառուցվածքը կառավարության առաջարկով սահմանում է ազգային ժողովը։ Եվ այստեղ մենք պետք է հասկանանք, որ սա կառավարության ընդհանուր պատասխանատվության հարցն է, թե ինքը ինչ կառուցվածքով է տեսնում իր հետագա աշխատանքը։ Ուստի նախագծի առաջի կետի վերաբերյալ, որտեղ միավորվում են տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարությունները, մեր կարծիքը դրական է, որտեղ ամեն դեպքում գոնե կրճատվում է մեկ վարորդ, մեկ քարտուղարուհի, չգիտեմ, մեկ ավտոմեքենա, ծառայական և այլ, եթե չասեն, կրճատվում են բնականաբար նաև, ասենք, հաշվապահություն, այլ ծառայություններ, անձնակազմի ծառայություն և այլ։ Եվ այստեղ կառավարումը օպտիմալացվում է, ինչը դրական է։ Եվ ավելին ասեմ, եթե ներքին գործերի նախարարության այս խոսակցությունները մոտ ապագայի խնդիր են, ապա այս երկու նախարարությունների հենց միացությունը պետք է հանդիսանա այն հիմքը, որի վրա պետք է ձևավորվի ապագա ներքին գործերի նախարարությունը, որին կարելի է հատկացնել ճանապարհային ոստիկանությունը, որին կարելի է հատկացնել անձնագրային այդ ծառայությունը, կարելի է համայնքային ոստիկանությունը հատկացնել, ԶԱԿՍերը և այլն։ Այնպես որ սա շատ նորմալ եմ դիտարկում այդ տեսանկյունից։ Երկրորդ դրույթի վերաբերյալ, միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների այս նախարարության ստեղծման վերաբերյալ, էլի կարծես թե մենք հասկանում ենք ինչի մասին է, ուզում ենք նախարարի պորտֆելով որևէ պաշտոնյա բանակցի տնտեսական ինտեգրացիայի հարցերում, դա կլինի ԵՏՄ-ն, դա կլինի Եվրոմիության հետ, ես չգիտեմ, ենթադրում եմ, որ բոլորի հետ այս նախարարը կամ նախարարությունը պետք է բանակցի, և սրանով նաև ֆիքսվում է պատասխանատուն, միակ պատասխանատուն կառավարության մեջ, որը բնական է, բոլոր նախարարությունները բարեփոխումներ իրականացնում են իրենց ոլորտում, բայց սա երկրի համար շատ կարևոր է։ Այստեղ ինձ կամ մեր խմբակցությանը մտահոգում է մեկ այլ բան։ Մենք չենք հասկանում, թե ինչ են անում էկոնոմիկայի նախարարությունը։ Այ եթե նախագծի հիմնավորումներում հստակ ներկայացվեր, դե լավ, մենք ստեղծում ենք այս միջազգային տնտեսական ինտեգրացիայի բարեփոխումների նախարարությունը, բայց չգիտեմ, էկոնոմիկայի նախարարությունը դարձնում ենք առընթեր մարմին, վարչություն ենք սարքում, կամ ֆունկցիաները ինչպես ենք բաժանում։ Չէ՞ որ էկոնոմիկայի նախարարության ֆունկցիաների կամ գործառույթների 70%-ը այս տնտեսական ինտեգրացիան է, ուրիշ ինչ կարող է լինել։ Այս խնդիրը մեզ դնում է երկմտանքի մեջ, դրա համար մենք այս նախագծին ձեռը պահ ենք քվեարկելու։ Միևնույն ժամանակ ասեմ, եթե մենք ունենք 2-2.5 միլիոն բնակություն, 19-20 նախարարությունը շատ է, և մեր ընկերներ նախորդ էստեղ խոսք ասեց, որ հարկավոր է կրճատել, ես կարծում եմ Պարկինսոնի օրենքը մեզ տիպում է տարին մեկ 10% ապարատը կրճատել, որովհետև տարին մեկ այդ ապարատը 10% ավելանալու է։ Օրինակ երկու նախագիծ կա շարժական գույքի գրանցման, անհատական տվյալների պաշտպանության մասին օրենքները, որոնք երկուսով էլ գործակալություններ են ստեղծվում նախ արդարադարձության նախարարության կառուցվածքում, հետևաբար մենք հաստիքները ավելացնում ենք, գոնե սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք այդպիսի կրճատումներ պարբերաբար անենք, և հարկատունների վրա էլ բերք թեթևանա, հազար ու մի հարցեր կա, մենք կարող ենք նաև ֆինանսավորել այդ հարցերը։ Մենք ձեռը պահ ենք քվեարկելու։ Շնորհակալ եմ։